հարցապես մեկ երկիր, որը պատժի Ադրբեջանի եւ Թուրքիայի հայերի դեմ հանցանքների համար։ Ամեն կարևոր հայտարարությունը տարածել Lurr24.online-ը գրում է. Ինչպես Տեղեկացավ Slim News-ը, ԱՄՆ կոնգրեսի անդամները կոչ են անում նախագահ Բայդենին պատժել Թուրքիային։ Կանիդեր նրա դաշնակից Ադրբեջանը չի դուրս եկել Հայաստանի տարածքից։ Մասնավորապես կոնգրեսականները խնդրում են, որ Բայդենը տեղեկացնի Էրդողանին, որ միացյալ նահանգները տնտեսական պատժամիջոցներ կիրառի Ադրբեջանի նկատմամբ քանի դեռ նա չի կատարել այդ պահանջները Մենք վճռականորեն կոչ ենք անում Ձեզ օգտագործել ձեր առաջիկա հանդիպումը Թուրքիայի նախագահը Ջեփթայ Էրդողանի հետ անդրադառնալու Լեռնային Ղարաբաղի եւ Հայաստանի դեմ ադրբեջանական ագրեսիայի ու ռեժիմի կողմից անմիջական ռազմական աջակցություն ցուսաբերելու հանցավոր փաստը ասվում է նամակում։ Կոնգրեսականները նշում են, որ ԱՄՆ-ի անգործության պատճառով է որ խրախուսվում ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևին եւ Թուրքիայի նախագահ Էրդողանին առունակել ապակայունացնող գործողությունները եւ միջազգային իրավունքի խախտումները մենք ձեսորդորում ենք օկտագործ ելձեր առաջիկա հանդիպումը նախագահ erdogani իդ որպես հնարավորություն ցույց տալու համար միացիալ նանգերի նվիրվածություն ամբողջ աշխարհում ժողովրդավարություն զարգացնելու եւ մարդու իրավունքների պաշտպանելու մեր պատրաստակամությունը հատկապես հայաստանում եւ արցախում ասվում է նամակում նշենք որ նատոյի գագատնաժողովից հետո Էրդողանը հունիսի 16-ին պետք է գնի Բաքու որտեղ կհանդիպի Ալիևի հետ։ Նույն օրը Բայդենը կլինի Ժնևում որտեղ կհանդիպի Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ։